Այս ձեզ բարեկամներ, համահայկական մշակութային ալիքի վրա կրկին մեր գերագույն մարմնի թողարկումն է, որ ինչպես արդեն ասացի, բարբերական բնույթ պետք է կրի, և այսօր պիտի ներկայացնենք այն, ինչ արել ենք այս մի քանի օրվա ընթացքում, իսկ անցել է առաջին թողարկումից ընդամենը 3 օր, և մի քանի խնդիրներ, որոնք պարզաբանման ենթակա են։ Ասեմ, որ հենց առաջին թողարկումը շատ բուրըն արձագանք գտավ, մենք հետագայում կանդրադառնանք ձեր կարծիքներին, արտահայտած գնահատականներին, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Չէի կարծում, որ հենց առաջին թողարկումը այդպիսի հետաքրություն առաջ կբերի, և ես կարծում եմ, որ այս աշխատանքը բազում դրական հետևանքներ պիտի բերի, ու դրանցից մեկն էլ այնն է, որ պիտի փորձեն համախմբել այն ուժերը, մտավորական այն ուժերը, ովքեր ձգտում են աշխատանքով մի բան փոխել մեր հայրենիքի մեջ։ Ահա սա է գլխավոր մեր նպատակը, և այդ պատճառով էլ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել մեր առաջին թողարկման ունկնդիրներին, ակնդիրներին, իսկ ինչ վերաբերում է Արցախի ճակատագրի ու փակված Բերձորի միջանցքի վերաբերյալ դիմումին, որ համահայկական երակույն մարմինը արդեն ուղարկել է արտգործնախարարություն, մենք ձեզ տեղյակ կպահենք, թե ինչ պատասխան ենք մենք ստացել։ Աշխատանքի այս ոճը հնարավորություն կտա մի բան հաղթահարել հայրենիքում։ Կառավարությունը ինչ որ ծրագրեր է իրականացնում, այսօր չի կարող ասել, որ ոչինչ չի կատարում, բայց ժողովուրդը այդ մասին որևէ տեղեկություն չունի։ Փաստած խտեր են ստորագրվում, ինչ որ ծրագրեր են կյանքի կոչում, կրթության, տնտեսության, քաղաքականության, հենց Արցախի ճակատագրի վերաբերյալ, բայց չկա այն հաղորդական վիճակը, երբ հոգիները խոսեն իրար հետ, և մենք տեղյակ լինենք, ինչ է կատարվում կառավարությունը։ Ահա մեր այս թողարկումները այդ կարևոր նպատակը պիտի ունենան, ինչ որ չափով, առայժմ ինչ որ չափով մենք կփորձենք հարթել դրությունը և ճշտումներ կատարել, որպեսզի մենք տեղեկանանք և մեր հանրությունը տեղեկանա, թե ինչպես ենք մենք խնդիրները լուծելու։ Ուրեմն առաջիկայում, երբ որ պատասխանը լինի արտգործնախարարությունից, ես ձեզ կտեղեկացնեմ, թե մեր պաշտոնական գրությանը ինչ պատասխանը տվել արտաքին գործերի նախարարությունը, և ինչ գործ են արել միջազգային, որ գործընկերների հետ են աշխատում, և նաև մեր գրության մեջ, որ ես ուղարկել եմ արտգործնախարարություն իբրև համահայկական երագույն մարմնի ներկայացուցիչ, ես նաև խնդրել եմ տեղեկացնել, թե ինչ փոփոխություններ ենք սպասում առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում, որտեղ ես կարծում եմ, որ գործնական մարդիկ, ահա այդ սկզբունքը պետք է հաշվի առնեն կոնկրետ ժամանակ, և արագորեն այդ հարցը պիտի լուծվի, որտեղ մեր Արցախցի եղբայրները, քույրերը այսօր շատ ծանր վիճակի մեջ են, և մենք ամեն ինչ պիտի անենք գործընթացը արագացնելու համար։ Չի կարելի ասել, որ դե կլինի մի օր, իհարկե կլինի, մենք այս վիճակից դուրս ենք գալու անպայման։ Հայ ժողովուրդը զորավոր է, աշխարհում նշանավոր է հայ ժողովուրդը, և քոչվոր ցեղերը չէ, որ պիտի մեր ճանապարհը փակեն։ Սակայն նորից եմ կրկնում, անհրաժեշտ է ճշգրիտ աշխատանք։ Քաղաքական գործիչը, դիվանագետը պիտի իմանա մեկ օրվա ընթացքում ինչ արդյունքի հնարավոր է հասնել, և ժողովրդի ոչևորի այդ լավ լուրերով։ Գոնե համահայկական երագույն մարմինը թող դառնա այն մարմինը, այն կառույցը, որ մեր ժողովրդին մի փոքր ոգևորության հույս ու կայծ կտա այս դժնի, այս դաժան, այս դառն նորերի մեջ։ Ինչ նպատակով պիտի աշխատենք, ինչ նպատակ դնենք մեր առջև, իհարկե դուք էլ պիտի անպայման մասնակցեք այս ծրագրին, համահայկական երագույն մարմինը ինչպես պիտի աշխատի, և ինչ նպատակ պիտի դնի իր առջև։ Ես առհասարակ, իբրև մտավորական, իբրև գրականագետ, հայ գրականության երկրպագու, աշխարհի գրականությունը մի կողմ, հայ գրականությունը մի կողմ, մի բարձր տեղ է իմ մայրենի գրականությունը, որ իմ պաշտամունքի ու իմ բոլոր բարեկամների պաշտամունքի առարկան է վստահաբար։ Իմ ձեռքին իմ շատ սիրելի գրողի Սրբուհի Տյուսաբի հատորն է,
որտեղ իր խոստովանությունը կա ուզում եմ ձեզ ներկայացնել։ Պարզ է ծրագիրս, մի է նպատակս, կին, ամուսին ու մեծ է հավատքս, վասնզի համոզման վրա հիմնված է, մեծ է քաջությունս, վասնզի պարտականության գաղափարեն արտադրված է։ Ուրեմն, իր նպատակը հետևյալն է, կին, ամուսին այս հարաբերությունները պիտի ինքը ճշտի և համոզված այդ պարզ ծրագրով ինքը գնում է առաջ։ Եվ ինքը այս պարզ ծրագրով իր նպատակին հասավ, ասեմ ձեզ։ Սրբ Հյուրտիսյանը շատ բան է արել մեր մտավորական կյանքի արթնացման, նոր գաղափարների ներմուծման համար, ինչի համար մենք շնորհակալ ենք։ Բայց այս գիտակցությունը, այս մտածողությունը, որ ունի Հյուրտիսյանը, մեզ համար պիտի սկզբունք լինի։ Պարզ է ծրագիրս և մի է նպատակս։ Այսպես պիտի մենք ասենք և այդ պարզ ծրագիրը դնենք մեր առջև և այդ ծրագրով առաջ շարժվենք։ Մեր մտավորական կյանքում եղել են իրողություններ, որոնք անցել են։ Ես այն մարդկանց թվին եմ պատկանում, ում համար ոչինչ չի անցնում հասարակական մտավորական կյանքում։ Տեսեք, մեր հարգարժան ամսագրերից մեկի խմբագիրը մի հրապարակման մեջ տարիներ առաջ հայկական կյանքը գնահատելով այն անվանել է ճահիճ։ Ճահիճ է խոր ու գարշահոտ, պատված մեր վախով, անտարբերությամբ, մեր տխմարությամբ, հաշվենկատ ազնվությամբ, երեսպաշտի արդարությամբ, բնակալեզի քաջությամբ, օտարամոլի ազգայնականությամբ, տեսախցիկային ցուցադրական բարերարությամբ, ճահիճ է կլանող քնքշությամբ, քաղքենի բարամոլ համեստությամբ, ճահիճ, որի մեջ հավատավոր ենք, ըստ հաշվենկատության, ավազակաբարո, ըստ ունեցած կամ երևակայացած դիրքի ու աթոռի ժպտերես, ըստ ակնկալիքի։ Շատ դատողությունների հետ ես համաձայն եմ ու կգտնվեն մարդիկ, որոնք համաձայն են, կան համաձայն չեն, բայց այդ չէ խնդիրը։ Այդ այն է խնդիրը, ինչ արեց տվյալ խմբագիրը այդ վիճակը փոփոխելու համար։ Սա է խնդիրը, մերոնք բոլորը խոսում են, բայց համահայկական գերագույն մարմինը պիտի կերտի մտավորականի նոր կերպար, որ իր կատարած գործը դնի խոսքից առաջ, և խոսքը կարևորի ամենից առաջ։ Հրապարակը հիմա լցված են անբան խոսողներով, անվերջ խոսում են այս մարդիկ, ուշքները գնում են, միկրոֆոն են տեսում, վազում են միկրոֆոնի մոտ, խոսեն ու խոսեն, երկիրը գործանողի, զանգ կախողի կարիք ունի։ Եվ ահա մենք ուզում ենք մեր համեստ դիրքը գնահատելով, մեր հնարավորությունները գնահատելով ահա դառնալ այդ զանգ կախողը, որ մեր հայրենիքի համար մի բան կարող է անել։ Ես այժմ ձեզ ուզում եմ ներկայացնել մի հատված Շարլ Ազնավուրի հրապարակումից, որը Հայաստանում «Պայթեց ռումբի» նման տարիներ առաջ հրապարակ կոչվում էր «Ապտակ»։ Այդ հրապարակման մեջ Շարլ Ազնավուրը Հայաստանի կառավարությանը քննադատելով այն «Մաֆիա» անվանեց, ու ես հիշում եմ տարիներ առաջ ամբողջ մեր մտավորականությունը խոսում էր այդ մասին, թե Շարլ Ազնավուրը այդ ինչ համարձակ քայլ է արել և այդպիսի խիստ բնորոշում է տվել Հայաստանում կատարվողին, բայց հետաքրքիր է, նույն այդ հարցազրույցում կամ զրույցում կամ հրապարակման մեջ Ազնավուրը ասում է, այդպիսով ինչ անենք, իբրև մտավորական խոսում է, ու ետ մենք պիտի մտածենք, այդպիսով ինչ անենք, ասում է մեծ արվեստագետը, որ իսկապես վիթխարի դեմ չէ եղել մեզանում, բայց ուշադրություն դարձրեք իր մտածողության եղանակին։ Ես անձամ կողմ եմ ոչինչ չանելուն, ասում է Ազնավուրը, ամենևին, ես զզվել եմ, ես չեմ ուզում անիմաստ ջանք թափել։ Ինքը մեր լավագույնն էր, բայց դուք տեսեք, անգամ մեր լավագույնը ինչպիսի դիրքորոշում է բերել իր ազգի առաջ, տեսնում եք, նա պիտի մեզ առաջ տաներ դեպի աշխատանք, նա մեզ պիտի տաներ դեպի փոփոխություն, պիտի հավատ ու լույս բերեր մեր առջև, իսկ ահա մեր ամենասիրելին Շարլ Ազնավուրը, որի վաստակը վիթխարի է, ես անձապես իր երկրպագուն եմ, բայց ինձ շատ տխրեցրեց
իր վերաբերմունքը, իր աշխարհայացքը։ Այսպիսով ինչ անենք, ես անձամբ կողմ եմ ոչինչ չանելուն, ինձ վրա այլևս հույս մի դրեք, ամենևին, ես զզվել եմ, ես չեմ ուզում անիմաստ ջանք թափել, ասում է մեր սքանչելի մայեստրոն, և մի հատված է, քանի որ մեր մտավորական կյանքի փոքրիկ քննություն եմ ձեզ հետ կատարելու, ուրեմն ամսագիրը տպագրել է հարցազրույց Ռիչարդ Հովհաննիսյանի հետ, անվանի պատմաբան, գիտեք, քաղաքագետ, որը ասում է, անկազմակերպենք և ներսում, և դրսում։ Շատ բարի, շատերս գուցե համաձայն ենք անվանի պատմաբանի հետ եղել, երբ որ նա այդ մասին խոսել է, անկազմակերպենք, իսկ ինչ է կարել, ես իրեններ եմ հարցնում, ես բոլորիս եմ հարցնում, իսկ ինչ են կարել, որ լինենք կազմակերպ, թե բավական է միայն արձանագրել, որ մենք անկազմակերպենք և մեր գործը արած համարելով գնանք մեր գործին, ճիշտ չի սա, բարեկամներ, ինչ թերություն նկատեցիր, մի խոսիր այդ մասին, եթե ունակ չես այն փոխելու, այլապես ինչի նման է սա, եթե պետք է հայրենիք պաշտպանել, չկա Վազգեն Սարգսյանը, որ զենքն առնի ու գնա երասխ, ես հիշում եմ Հայաստանի գրողների միության երիտասարդ հեղինակների մի խումբ 1989 թվականին հրավիրված էր Մոսկվա միջազգային երիտասարդ գրողների կոնֆերանսին, 10 հոգի Հայաստանից, և ես այդ 10 հոգու մեջ էի, և 4 հոգի Արցախից, այսինքն 80-ական թվականների վերջին 90-ականներին աշխարհը արդեն ընդունում էր Արցախը իբրև անկախ միավոր, չասեմ պետություն, Արցախը առանձին հրավեր է ստացել, 4 հոգի Արցախի գրողներ պիտի մասնակցեին 89 թվականին Մոսկվայում այդ միջազգային գրական կոնֆերանսին։ Ինչ արեցինք մենք մեր երկրի հետ, ինչ սխալներ թույլ տվեցինք, որ արդեն իր անկախությունը աշխարհին ճանաչել տված Արցախը այսօր այս վիճակի մեջ է, շատ ցավալի է, բայց ես այս պատմությունը ձեզ պատմեցի ուրիշ բանի համար, մեր 10 հոգու մեջ կար նաև Վազգեն Սարգսյանի անունը, մենք նույն սերունդն ենք, ես գրականագետ, ինքը արձակագիր, Վազգեն Սարգսյանը սակայն մեզ հետ Մոսկվա չմեկնեց, ու երբ մենք հավաքվեցինք պատվիրակության, բոլորս էլ գիտեինք, ինչու Վազգենը չի գալիս Մոսկվա, մի քանի հրացան էր տարել, ճարել այդ հերոս հսկան, մեր նորորյա Սասունցի Դավիթը, և երասխում առաջին ջոկատն էր, որ պատասխան էր տալիս թուրք երուզակներին, ու հաղթեց տղան, հաղթեց Վազգենը, Վազգենը երբեք չի ասել, հայրենիքը վտանգի մեջ է, գնացեք պաշտպանեք հայրենիքը, ինքը գնաց, Վազգենը երբեք չի ասել, մենք դժվարություն ունենք ռազմաճակատում, գնացեք ժողովուրդ, մասակցեք ռազմական գործողություններին, հիշում եք իր ելույթային պատմական, երբ ասաց ամենավտանգավոր տեղն եմ գնում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50-50 է, ամեն մարզից 10-15 տղա թող գան, ու մենք կհաղթենք, ասաց Վազգենը, ոչ թե 10-15 տղա եկան, այլ կարծեմ 1500-ից ավելի հերոս տղաներ եկան ու գոյացին մահապարտների հաղթական գունդը, որ ոչ թե մահապարտ, այլ հայրենիքին հաղթանակ պարգևողներ եղան, ու ահա այդ զորավոր հոգևոր արարչից հետո, որ Վազգեն Սպարապետը արեց, իրավիճակը ռազմիդաշտում կրկին, կտրուկ փոխվեց, ահա այսպես են մտավորականներելու, իսկական մտավորական Վազգեն Սարգսյան, ոչ թե ասում էր գնացեք արեք, այսօր բոլորը դա են ասում, ժողովուրդ բացեք տեսնում, գնացեք սա արեք, բա դու ինչու չես անում, ահա սա է, որ մեր մտածողության մեջ առկա է, և ես խոր ցավ եմ ապրում, երբ տեսնում հրապարակը լցված ուրիշներին մարտի դաշտ ուղող գաղափարախոսներով, շատ ցավալի վիճակ է, բայց ուրիշ եմ կրում, եթե մտավորականը արձանագրեց մի բան, թող բարի լինի հենց ինքն էլ դա ուղղ է, և ես ուզում եմ այժմ անցնել առաջ, որպեսի փորձենք անդրադառնալ այն խնդիրների, որ նախատեսված է, ևս երկու
հարցադրում, որով էլ պիտի փորձեմ ամփոփել այսօրվա եթերը. Նախավերջին հարցադրումը այն է, թե մտավորականը, հատկապես փյուրքահայ մտավորականության մասին է խոսքը, մտավորականը ինչպես պիտի իր հայրենիքը սիրի. Ես մի օրինակ եմ ուզում բերել, իմ բարեկամի գրքից եմ քաղել, Ռուբեն Հովակիմյան «Մեր խոհերի հետ»։ Ահա այս հրաշալի հատորի մասին է խոսքը, որ այնքան եմ կարդացել, թերթեր արդեն բաժան եմ եղել, բայց դա լավ նշան է, որ ուրեմն այդքան հետաքրություն կա. Ռուբեն Հովակիմյանը, որ արժանի օրոր ստացավ համայկական գրողներության մրցանակ 2022 թվականին այս գրքի համար, Ռուբեն Հովակիմյանը խոսում է հայրենիքի մասին ու ներկայացնում է, թե ինչ ենք մենք անում Երևանի փողոցներում. Սփյուռքահայ գրողը, սփյուռքահայ մտավորականը չի գալիս ու չի ասում, «Օ՜, հայրենիքը շենցած կտեսնեմ, օդոները շատցած կտեսնեմ»։ Նա տեսնում է բարոյական անկում, տեսնում է, որքան վայրենի ենք մենք մեր վարքի մեջ Երևանի փողոցներում, ինչքան անկիրթ է ժամանակակից հայի պահվածքը հայի հանդեպ, և ինչքան պակասել է մաքրությունը, ազնվությունը, բարությունը մեր մեջ։ Եվ ինքը ասում էր, որ երբ մենք հանդիպեցինք Վիգեն Շարոյանի հետ սրճարանում, և մեր հանդիպան հիմնական նպատակը հենց այդ էր, թե ինչ պիտի անենք իբրև մտավորական, ինքը պնդում էր, որ պիտի գնալ ժողովրդի մոտ ու փորձել նախ և առաջ նրա հոգին քաղաքացիական արժեքներով բարձրացնել, որտեղ մենք շատ ենք իջել։ Ես լիովին համամիտ եմ իմ եղբոր հետ, ու այդ գաղափարը իր գրքում դրված է, և կա մի ուրիշ կարևոր գաղափար, որը ես ձեզ եմ ուզում ներկայացնել հիմա։ Հենց այստեղ ինքը խոսում է այն խնդրի մասին, որը մեզ համար շատ կարևոր է, և գուցե հենց դա էլ խթան հանդիսացավ և այս հաղորդաշարի և համահայկական Գերագույն Մարմնի աշխատանքների վերարտասման համար։ «Ստեղծել համահայկական մարմին», գրում է Ռուբեն Հովակիմյանը, «կառույց, որ համախմբի հար անվանությանց և բազում համայնքների ու քաղաքական հոսանքների ընտրյալ ներկայացուցիչներին»։ Խտրականությունը չեզոքացնելու միտումով Հովակիմյանը առաջարկում է վարչական խորհուրդը թող ղեկավարվի մեկից ավելի փորձառու անձանց կողմից։ Շատ կարևոր առաջարկ։ Երկրորդը՝ ստեղծել միջազգային մակարդակի դրամատուն բոլոր հայաշատ գաղութներում մասնաճյուղ հաստատելով։ Երրորդ՝ հայրենիքի հետ կապի հստակեցում և անկախտելի ամրապնդում, զերծ մնալով քաղաքական սեթևեթանքներից։ Չորրորդ՝ վերակառուցել հայ դպրոցը, մի բան, որ շատ ճիշտ է, մեր դպրոցը նաև շատ լավ ավանդույթներ ունի, հայկական դպրոցը, վերակառուցելու մեջ պիտի մտնի նաև վերականգնենք այն լավ դպրոցը, որի սանն եմ ես, և ես հիշում եմ իմ ուսուցիչների հանդեպ ինչ պաշտամունք ունեի, երբ ես աշխատել էի, մի բան, որ այսօրվա վիճակի մեջ ցավոք սրտի ես չեմ տեսնում, այդ վերաբերմունքը անհետացել է, թե ինչի, ինչ պատճառով, մենք դեռ կխոսենք, որովհետև հենց մեր շարքերում կան շատ լավ ուսուցիչներ, որոնք իրենց առաջարկներով կփորձեն օգտակար լինել մեզ։ Հինգերորդ կետով Ռուբեն Հովակիմյան առաջարկում է մեկնարկել հայոց լեզվի միասնական նոր ուղղագրության ստեղծումը, որը գրաբականը պիտի լինի մասնատված տարրերի միացման համար։ Անպայման, եթե սփյուռքահայությունը այս խնդիրը դնում է, անպայման մենք այդ խնդրին պիտի անդրադառնանք։ Վեցերորդ՝ աշխարհի անվանի համալսարաններում ուսանելու նպատակով ուշիմ հայ երիտասարդներին հավաքագրել և անհրաժեշտ պարագային կրթաթոշակ նշանակել, մի բան, որ իսկապես բոլորս կարևորում ենք։ Յոթերորդ՝ բոլոր բնագավառներում աշխատող անվանի հայազգի մասնագետների ակումբի ստեղծում։ Սա հենց այն է, ինչ որ մեր ծրագրի մեջ սկզբունքային է՝ մասնագիտական մոտեցում պաշտպանության, էկոնոմիկայի, մշակույթի, կրթության, գիտության ու բոլոր ոլորտներում մասնագետներին առաջ պիտի բերենք։ Այս դիլետանտական սոսկումը, որի պատճառով Հայաստանը այսքան անկումների մեջ է, անկումի հետևից, պիտի սրան վերջ տրվի։ Բավական է
համահայկական երագույն մարմնի ջանքերով մասնագետները տարբեր ոլորտներից հայտնաբերվել եւ առաջ գան Հայաստանը ընդամենը հաշված ամիսների ընթացքում իր մեջքը կուղղի 8-րդ Հովակիմյանը շատ կարևոր դիտողություն է անում ասում է բարեգործական գործարքները գրեթե հետք չեն թողնում ճիշտ է մենք ամեն օր բարեգործության հետ ենք առաջվում բայց երկրի վիճակը դրանից չի լավանում ինչ է առաջարկում պարոն Հովակիմյանը անհրաժեշտ է գործողությունները կազմակերպված միասնական ծրագրի շրջանակների մեջ դնել սա արդեն իսկապես կփոխի իրավիճակը շատ կարևոր դիտողություն է որի հետ ես համաձայն եմ 9-րդ ստեղծել աշխատանքային խումբ ներգաղթելու ծրագրով եւ 10-րդ կետը որ ներկայացնում է պարոն Հովակիմյանը հուշել թելադրել օժանդակել որ հայաշատ բնակավայրի մեր հայրենի ջանան եւ կարողանան մասնակցել տեղական մարմինների ընտրություններին պաշտոն ունենալու ակնկալիքով սա իր արդեն գործնական առաջարկ է որ մեր լավ ուժերը իրենք կարողանան առաջ գալ ասելի բարեկամներ այս ցիրքը այնքան եմ թղթատել որ պարզերում եմ որ շատ եմ կարդացել այս ցիրքը ես ձեզ ներկայացրեցի իմ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ բարեկամին իմ եղբորը անվանի մտավորականին Ռուբեն Հովակիմյանին այս լավ առաջարկների համար ահա այսպես մեր բոլորի ուժերով դուք արդեն նկատեցիք որ այս ծրագիրը որ մենք սկսել ենք դա մեկ անձի թելադրանք չի ոչ էլ մեկ կուսակցության ես հարգանք ունեմ բոլոր կուսակցությունների հանդեպ իրենք էլ կարող են մեր գործերին մասնակցել բայց նորից եմ կրկնում առաջնորդությունը չենք տալու որևէ կուսակցության այ հայ մտավորականություն առաջին անգամ պիտի ինքը գնա առաջ ինքը որոշի ինքը գործի ինքը իրավիճակ փոխի սա նորություն է մեր մտավորական ջանքում եւ քանի որ ասացի շատ հարցեր են եղել եւ այդ հարցերին անպայման առաջիկայում ու միշտ ամեն անգամ մեր թողարկումների ժամանակ կպատասխանենք հարց է եղել իսկ կան արդյոք երիտասարդ ուժեր մեր մտավորականության շարքերում ես պիտի ասեմ անպայման կան եւ ուրախ եմ դրա համար որ մեր երիտասարդության մեջ հայրենասեր անձինք շատ կան ովքեր այս գաղափարով են առաջնորդվում ինչ որ հիմնականն է մեր ծրագրի մեջ այսինքն գործով նպաստել հայրենիքի բարեկարգմանը Նրանցից մեկի անունը ուզում եմ տալ Հայրենիքի Ձայն Թերթի գլխավոր խմբագիր Սուսան Նաղազարյան, որ ինձ զարմացնում է ամեն շաբաթ կամ ամեն ամիս։ Ես հիշում եմ, երբ ծանր ու սև ամպեր կախվեցին մեր Բերձորի, մեր Աղավնո հայկական գյուղի, մեր Չկտախ Հայրենիքի այդ հատվածի վրա, ինքը առաջարկեց, որ գնում ենք Աղավնո։ Եվ համայնական գրոդերմիչյան պատվիրակությունը գնաց Աղավնո, գնաց Բերձոր, կան տեսանյութերը, մեկ հետագայում դրանք անպայման առիթ կունենանք ցուցադրելու, իր ծննդյան օրը նշեց Աղավնոյում, եւ ամբողջ ճիշեր այդ ոգևորությունը մենք տարածեցինք, բոլորը զարմացած էին, որտեղ մարդիկ Աղավնոյում տագնապի մեջ, իսկ մենք գնացել ենք ու ասում ենք, եկել ենք ու ձեր կողքին ենք։ Ու մենք կարող ենք փրկել Աղավնոն, ու մենք կարող ենք փրկել Բերձորը, որովհետև մարդկանց ոգևորեցինք եւ իրենք էլ մեզ ոգևորեցին, բայց ցավոք սրտի մեր այցելությունից բառացիորեն փոքր մի քանի օր անց Աղավնո Բերձորը մտնում կառավարության ներկայացիչը Արցախի եւ ասում է, որ դե գազը չկար այնտեղ հոսանքն եմ անջատում։ Եվ դուք դուրս եք գալու 2-3 օրվա ընթացքում։ Երբ ես զանգահարեցի Աղավնոյի գյուղապետին Անդրանիկ Չավուշյան, ասացի, որ մենք գալիս ենք, որ այս ծանր պահին կրկին մեր ծրագրով ձեր կողքի լինենք, չենք զիջելու, չենք հանձնելու։ Ինքը ասաց, պարոն Ափինյան, մինչև դուք գաք, մենք արդեն գյուղում չենք լինի։ Սա է իրականությունը, մեր ձեռքերը գործում են չիմանալով, ով ինչ է անում։ Եվ շատ ցավալի է, որ մարդիկ, ովքեր կառավարական բարձր պաշտոն ունեն,
այդ մարդիկ բոլորովին ինչ են փայլում հայրենասիրության ընդհակառակը, միշտ պատրաստ են զիջել, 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 արդյունքը դուք հիմա տեսնում եք, որովհետև Աղավնոն ու Բերձորը զիջելուց հետո, ինչ որ մենք գրողներս շատ լավ գիտեինք, որ այդպես լինի, սկսվեց սեպտեմբերյան սարսափազդու պատերազմը, և հսկական տարածքներ նաև կորցրեցինք այդ պատերազմի օրերին, այդ պատերազմի ընթացքում. Ահա, սիրելի բարեկամներ, մի լավ անուն մեր գրականության մեջ, որը տաղանդավոր է, որը իր բոլոր գործերով արժանացել է բարձր գնահատանքի ընթերցողների, որ գյուղը գնում ենք, ինքը հիացմունքի առաջ բերում, ուր որ գնում ենք ժպիտ և ուրախությունը, հենց իր նախաձեռնությամբ սկսեցինք ծրագիր Տիգրանաշենի ուղղությամբ, մենք անցած նոր տարին այնտեղ էինք, այս նոր տարի այնտեղ էինք, մի քանի տարվա մեջ մի 3-4 անգամ միշտ լինում ենք ժողովրդին կողքը կանգնելու, հիմնական գաղափարը, որ ուզում ենք մարդկանց մեջ ներարկել, հետևյալն է, մեր հողն է և մենք առևտրին չենք մասնակցելու, ու ամեն ինչ անելու ենք մեր երկիրը, մեր հողը պաշտպանելու համար, ու Տիգրանաշենը այսօր շատ ամուր է իր փոքրաթիվ բնակիչներով, բայց շատ հոգեպես ամուր է, ու ես շատ գնահատում եմ երիտասարդ բանաստեղծուհու կատարած այդ լավ աշխատանքը, որը նկատվեց Բերձոր Աղավնո գնալիս, որը նկատվեց իր գրքի շնորհանդեսը Ստեփանակերտում անելիս, որը նկատվեց Տիգրանաշեն կատարած բազմաթիվ այցելությունների ընթացքում, և որը նկատվեց նաև Սյունիքի մարզ արծիվների բույն Սյունիք կատարած մեր քառորյա այցելության օրերին, երբ մենք եղանք Սիսիանում, մենք եղանք Գորիսում, եղանք Կապանում, եղանք Քաջարանում, և այդ մասին շատ երկար դեռ պիտի խոսենք, որովհետև հսկայական նյութ ունենք հավաքված, և տեսանյութեր ունենք, բայց ի՞նչն է հետաքրքիր, երբ մենք մտանք Սիսիան, երբ մենք մտանք Գորիս, հայտարարված էր վտանգ առաջին աստիճանի, այսինքն ժողովրդը տեղյակ էր, որ հնարավոր է պատերազմ սկսվի, հենց մենք այդ պահին ենք մտել Սյունիք, և իսկապես կարողացանք ժողովրդի հոգեկան ահա այդ ապրումների մեջ մի լավ ամրակուրդ ոչի մտցնել։ Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, կսպասեմ ձեր արձագանքներին, մնացեք բարի, միշտ օր հանդիպում։